Ամբողջ գիշեր ճակատային գծի բոլոր ուղություններով շարունակվել են մարտական գործողությունները, առավել ինտենսիվ մարտեր են ընթացել հյուսիսային և հարավարևելյան ուղություններով։ Հյուսիսային ուղղությամբ Ադրբեջանի մարտական ուժերը խառը մարտակարգով ռմբավիացիոն հարվածներ են հասցնում, օգտագործելով նաև թուրքական արտադրության անոթաչուներ։ Հակառակորդի օդուժը գործում է հեռվից, չմտնելով հակաօդային պաշտպանության միջոցների խոցման տիրույթ։ Կիրառվում են օդ, ցամաք, հեռավար հրթիռներ։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը հայտնել է, որ օդաչուների թուրքերեն խոսակցությունները ձայնագրված են։ Հակառակորդը կրել է սպառազինության, ռազմական տեխնիկայի և մարդկային լուրջ կորուստներ, ուղարկվել են անօթաչուններ մայրաքաղաք Ստեփանակերտի ուղությամբ, որոնցից երկուսը խոցվել են Ստեփանակերտի երկնքում։ Ադրբեջանում հայտնվելուց ի վեր թուրքական օդուժը սադրիչ թռիչքներ է իրականացնում Ադրբեջանի և Արցախի միջև շփման գծի երկայնքով, օդային աջակցություն ցուցաբերելով Ադրբեջանի բանակի զինված ստորաբաժանումներին, հայտարարել է Հայաստանի արտգործնախարարությունը։ Հրապարակվել է նախորդային թուրքական F-16-ի կողմից խոցված հայկական ռազմաօդային ուժերի Su-25 գրոհիչի զոհված օդաչուի անունը՝ մայոր Վալերի Դանելին։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի պնդումներին, թե իբր թուրքական F-16-եր իրենց զինանոցում չկան, հայկական կողմը հայտարարում է. «Մենք շատ լավ գիտենք իրենց զինուժում ինչ կործանիչներ կան, և գիտենք, որ իրենց կազմում եղած կործանիչները չեն կարող կատարել իրենց առջև դրված խնդիրները»։ Այդ պատճառով էլ այնտեղ են թուրքական F-16-երը։ Դրանք այնտեղ են դեռ օգոստոսի կեսից և զորավարժություններից հետո ուղակի դուրս չեն բերվել Ադրբեջանից։ Հետախուզական բոլոր ապացույցները հայկական կողմի ձեռքի տակ են։ Ակնհայտ է, որ միայն F-16-ը կարող էր 60 կիլոմետր խորությունից համապատասխան բարձրությունից տեսնել Su-25-ը։ Այս բոլոր փաստերը հայկական կողմը պատրաստ է ներկայացնել համապատասխան միջազգային փորձագետներին։ Ավելին, պաշտպանության բանակը հայտնել է, որ այսօր հյուսիսարևելյան և հարավային ուղություններով հակառակորդը նույնպես կիրառել է թուրքական F-16 բազմաֆունկցիոնալ ինքնաթիռներ։ Այս պահին մարտերը շարունակվում են Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները առանձին հատվածներում իրականացնում են պատժիչ գործողություններ։ Ոչնչացվել է հակառակորդի մեծ թվով ռազմական տեխնիկա, այդ թվում TOS-1A ծանր հրանետային համակարգ։ Սեպտեմբերի 29-ի տվյալով Ադրբեջանը ունի 790 մարդկային կորուստ, որից միայն 180-ը քարվաճառի ուղությամբ։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը հայտնել է, որ առավոտյան հյուսիսային ուղությամբ ադրբեջանական ուժերը անցել են լայնածավալ հարձակողական գործողությունների, հասցրել են ավիացիոն, հրետանային և հրթիռային հարվածներ, նրա խոսքով հայկական կողմը ունի զոհեր, որոնց մասին լրացուցիչ կհայտնեն։ Արցախի նախագահի մամուլի խոսնակ Վարան Պողոսյանն էլ ասել է, որ եթե Ադրբեջանը այս ընթացքում շարունակի իր ռազմական գործողությունները, մենք չենք բացառում, որ պաշտպանության բանակը միայն իր նախկին բնագծերը վերականգնելով չի բավարարվի։ Վարդենիսի երեկվա դեպքերից հետո Հայաստանի ուղությամբ ակտիվ մարտական գործողություններ չեն ընթացել Տավուշի ուղությամբ, նույնպես համեմատաբար հանգիստ է։ Վարչապետ Փաշինյանը նախորդային հարցազրույց է տվել ռուս լրագրողներին, նա ասել է, որ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցներում չի քննարկվել Ռուսաստանի հնարավոր ռազմական միջամտությունը Ղարաբաղյան հակամարտությանը։ Նաև ասել է, որ Հայաստանը այժմ քննարկում է Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման հնարավորությունը։